Երեք Սիրիայի կառավարությանը պատկանող սիրիական ավիաուղիներով Հալեբ մեկնեց 12, իսկ Երևան տեղափոխվեց 130 սիրիահայ։ Հայաստան եկածների մեծ մասն ամանորը կանցկացնի Երևանում հարազատների կամ էլ վարձակալած բնակարաններում։ Հալեպից Երևան տեղափոխվածները պատմում էին, որ Հալեպն առաջվանը չէ, քաղաքը չունի տոնական տեսք։ Հոգեկան իսխանքարվը աղջիկս, ասված ինքը թասավորի պես յավրում, ասված ինքը թաղտո, այս ամբթող վերցին է, տող լույս սակի այլևս։ Հալեպը հիմա ինչպիսին է, ասում են հացի։ Հաց չիգա, գաշ պտակազի ոտ չիգա, չուր չիգա, շատ աղվոր է աղջիկս։ Ոտ աղվոր գշն չենք որ աղջիկս, ուտի մեջ չենք, միան ոտ կա, ուրիշ բան չիգա աղջիկս։ Որ նայեցին ես, որ չնայեցն է, երբ կերտա։ Հայաստանին բավական օգնություն եղավ, ողջ մնան բոլորնալ, բոլորնալ ողջ մնան, որ մեզի թարցյալ, որպես հայ ընդունեցին և ամեն տեսակիտով օգնություններ տրգեցին։ Այստեղ ո՞րտեղ եք մնալու։ Դեմ դեր ծամնայմ չեմ գիտեր, բանին հարիվաններ են, առաջվա ճանշնայի Հալեբենի վեր։ 8 օր երկտրականություն չունեցան, ատպես որ հոդած ենք, կուզեք բարգեմ առաջ դուն երթակ պաղնիկ մարնել։ Այստեղ որտեղ եք տեղավորվելու, ապրելու։ Մենք Աստղական տուն ունենք, 6 տարի է, այդպես որ ամենամեռները կուկան, հիմա պիտի գանք երկար ժամանակ, մինչև որ մեր սահմանները լրի, պետական զորքը լա, քաղաքը հանդարտ լա, և մենք կարենանք ասպես ապահովս կանենք մեզ, մենք անապահով վիճակենք։ Ձեր տունում եք թողել այնտեղ, Հալեպում։ Ոչինչ, քոցեր եկել ենք։ Բաչեք վախենում գողերից։ Ոչինչ, ուզե թողել։ Ինչպես են տակացնում տները ջերուցում։ Չեն տակացնում։ Ադյալներով ենք պատածում նստում։ Իսկ զարկերը։ Զարկերը անընդհատ կա։ Խախում են, բայց չգիտենք որտեղ։ Անընդհատ ռուբայ։ Սովորական։ Արդեն սովորական է դարձել։ Սովորական դարձել։ Ձեր ընտանիքը որտեղ է հիմա։ Հայոց Չուչաներում ենք, Հալեպում։ Այնտեղ են ապրում։ Բայց ինչ չեք վերում Հայաստան։ Առաջին Հալեպում ապրում։ Ոչ հոսանք կա, ոչ հաց կա։ Հացի հետ կանգնել եք։ Իհարկե։ Ինչքանի ժամ։ Հաց գտնելա որ հետ կանգնել։ Ժամը չեմ գտնում։ Երկար եք կանգնել։ Իհարկե, երկար։ Ազատություն ռադիոկանալի զրույցում Հալեպահայերն ասում էին, որ թեև Հայաստանում դժվար են հարմարվում, բայց առայժմ Հալեպ մեկնել չեն շտապում։ Տեկոս հիմա մենք ընդեղ պատերազմի մեջ ենք, որպես կյանք համեմատես, ստեղ ավելի տանգական դեռ։ Հայաստան տեղափոխված սիրահայերը Հայաստանի կառավարությունից ուշադրություն ու աշխատանք են խնդրում։ Սիրահայերի համար քոր չի գա այստեղ։ Եթե փող ունես, քորդ ունես, փող չունես, քորդ չունես։